Ողջույն իմ հայ ժողովրդի, ո՞նց եք ժողովուրդ ջան։ Այսօր ես ձեր համար պատրաստելու եմ տան պայմաններում քյաբաբ, շատ հետաքրքիր ձևով։ Դե գնացինք։ Ժողովուրդ ջան, ինչ է մեզ հարկավոր քյաբաբ պատրաստելու համար։ Փափուկ տավարի միս, խոզի միս, անպայման որ լինի յուղոտ, ժողովուրդ ջան։ Անհրաժեշտ է մեզի սոխ, բիբար, մեկ է խառը կանանչի, մեկ էլ համեմունքներ։ Դե գնացինք պատրաստելու։ Ժողովուրդ ջան, առաջի քայլը մեզի հարկավոր է, որ մենք տավարի եւ խոզի միսը կտրատենք ու ավանք։ Գնացինք։ Այզերի փոքր կտորներ է պետք անել, ժողովուրդ ջան։ Ու անպայման մի քիչ յուղոտ միս է պետք, տավարի միսը լինի, որ քյաբաբը լավ համով ստացի ձեր մոտ։ Հաջորդ մեր քայլը։ Հիմա մեզ պետք է, ժողովուրդ ջան, խոզի միսն է կտրատենք։ Խոզի միսը անպայման պետք է, որ ժողովուրդ ջան, յուղոտ լինի։ Բեկալում եք յուղոտ կտորներ, որ ձեր մոտ քյաբաբը լավ սոշնի լինի։ Ուրեմն ժողովուրդ ջան, ներկայացնեմ 2 կիլո տավարի փափուկ միսա, մեր դեպքում խոզի միսը մի քիչ շատ է, բայց մենք վեկալում ենք 1 կիլո, բայց յուղոտ մասերը պետք է վերցնենք։ Մեզ յուղոտ մասերը կվերցնե, փոքր կտորներ կանենք։ Ու հաջորդ քայլին ես ձեզի կմիանամ, թե ինչ ենք անելու։ Գնացինք։ Հաջորդ մեր քայլը, ինչ է մեզ հարկավոր։ Ամենաառաջինը, ժողովուրդ ջան, այսը ծաղը ցանում ենք։ Միսը այս ձևի վեկալում ենք, մեզ ես կասեմ ինչի համար ենք սենց անում, ինչի համար ենք աղ ցանում մսի վրա, որ մսի մեջի ջրային մասը դուրս գա, որ ինքը ավելի շատ կպչողականություն ունենա միսը։ Հաջորդը էլի նույն ձև էլի, մի քիչ էլի նույն ձևի աղ ենք դաբավի տանում։ Ու խոզի միսն ենք այս ձևի տեղադրում։ Ժողովուրդ ջան, տենում եք, չէ, յուղոտ մասը շատ է, որտեղ մենք հեսա իան պիտի դնենք խալաձենիկի մեջ մի ժամ։ Մի ժամ հետո պիտի հանենք ու իան աղանք։ Հիմա ես իան կտեղադրեմ, ձեզի կմիանամ այն դեպքում, որ արդեն պիտի աղանք։ Գնացինք։ Անցավ 1 ժամը ու մեր միսը մեզ ես ցույց կտամ ինչ վիճակում է։ Մեկ ժողովուրդ ջան, ինքը ջուրը լրիվ դուրս է տվել։ Արդեն ինքը կպչողականություն ունի։ Ինչա մեզ հարկավոր։ Մեզ հարկավոր է 800 գրամ սոխ, որից 400 գրամը մենք հիմա պիտի աղանք, իսկ 400 գրամը պիտի կտրատենք։ Մեզի միսը պետք է, որ մենք 2 անգամ իան աղանք։
Ժողովուրդ ջան, միսը մի անգամ ես աղացի, հիմա իան պետք է, որ երկրորդ անգամ ես աղամ իան։ Գնացինք։ Ժողովուրդ ջան, հիմա ես երկրորդ անգամ աղամ եւ միանամ ձեզ։ Գնացինք։ Մեր միսը երկու անգամ աղալուց հետո, ժողովուրդ ջան, պատրաստում ենք ֆարշը։ Ինչա մեզ հարկավոր, մեզի հարկավոր է 2 գլուխ սոխ, պերեց 2 հատ, սխտոր եւ համեմունքներ եւ կանաչի։ Ես հիմա ձեզ ցույց կտամ։ Սոխը պետքա, որ մենք անպայման մանդր կտատենք։ Ժողովուրդ ջան, այս ձևի մանդր պետք է կտրատենք սոխը։ Ժողովուրդ ջան, անպայման բիբարը այսպես բարակ-բարակա պետք է կտրատենք։ Հաջորդը մեզ պետք է, որ սխտորը ճզմենք բիբարի մեջ։ Հիմա դաբավիտ ենք անում էլի բիբարը։ Ու մեզ հարկավոր է կանաչի։ Ու ժողովուրդ ջան, դաբավիտ ենք անում համեմ եւ սամիտ։ Ձևի ժողովուրդ ջան, հավեսին մանրացնում եք իան։ Կանաչին կտրատելուց հետո դաբավիտ ենք անում սոխը։ Բիբարը, դաբավիտ ենք անում կանաչին, դաբավիտ ենք անում աղ, դաբավիտ ենք անում կարմիր պղպեղ, սև պղպեղ, համեմի սերմ,
ու դաբավիտ ենք անում ժողովուրդ ջան, չոր ռեան։ Հաջորդ մեր քայլը, այս է ձեռներով ժողովուրդ ջան, տնավարի, այսս պետք է որ լավ յան խառնենք, ամենաառաջինը։ Սաղ իր հետ խառնվի։ Ու կտենակ իր ձևի քյաբաբ ենք ստանալու ժողովուրդ ջան, շատ համեղ։ Յան հեսա դուք պատրաստելու ձևը կտենակ, իր ձև ենք պատրաստում, շատ հետաքրքիր ձև է։ Ամենակարևոր արագ ու համով։ Այսս լավ յան խառնենք ժողովուրդ ջան։ Ուրեմն մի րոպե ժողովուրդ ջան։ Ուրեմն ինչա պետք անել։ Այսպես մի ստի վեկալեք, այսպես, այս ձևի։ Միս այս ձևի պիտի խփվի։ Մոտարապես մի 20 րոպե, 15-ից 20 րոպե այս ձևի պիտի միսը խփվի։ Որ ինքը ձեր մոտ լավ քյաբաբ ստացվի։ Հայր ջան, ուրեմն մենք արդեն միսի վերջնական տեսք արդեն ստացել ենք, մեզ ինչա հարկավոր։ Առաջինը վեկալում ենք պերգամեն, սինի չափսին կտրատում ենք, այս ձևի տեղադրելուց հետո միսը վեկալում ենք, հավեսով, հեսա ձեզ ցույց կտամ, իր ձևի տեսք ենք յան ստանալու։ Արդեն անուշ քյաբաբի հոտը գալիս է ժողովուրդ ջան։ Ինքը ոնց որ կրակի վրի քյաբաբ է, այդ ձևի համով ալնում։ Ուրեմն հայր ջան, ինչ ենք անում, մենք քյաբաբի տեսք է մեզի պետք ստանանք, այս ձևի, մեզս ցույց կտամ, ինչ ենք անելու, ժողովուրդ ջան, այսպես մատերով, յան պետք է, այս ձևի սիրուն տեսք ստանանք քյաբաբի։ Իսկ թմա տեսանելի է ձեզի։ Իսկ թմա պատկերացրեք այս ձևի է ստացվելու ձեր մոտ, որ պատրաստեք։ Ու ինքը նույն ձևի համը, նույն քյաբաբի համը։ Եթե ֆարշը նույն ձևի անեք, ձեր մոտ ստացվի, ինքը ոչ մի բանով չի տարբերվում։
քյաբաբի տեսք ենք յան տալի։ Ձևը էս վերջինը։ Վերջինը այսպես։ Ուրեմն ջերոցը Զարանի մենք միացրել ենք 170 աշճան։ Ժողովուրդ ջան, ձեզի կմիանանք 40-ից 45 րոպե հետո։ Դե գնացինք։ Հայր ջան, մենք վերջնական մեր քյաբաբների տեսքը արդեն ստացել ենք, նայեք ինչ քյաբաբ ենք ստացել։ Ինքը ոչ մի բանով շշի քյաբաբից չի տարբերվում։ Հստակ նայեք, ինչ ձև է ինքը եփ է։ Հստակ նայեք ժողովուրդ ջան։ Վայ չուտողին։ Ուրեմն ժողովուրդ ջան, հեսա այս սիրուն ափսեների մեջ տեղավորեմ ու ձեզ միանամ։ Գնացինք։ Ժողովուրդ ջան, նայեք ինչ ձևի քյաբաբներ ենք ստացել։ Հələ նայեք ինքը ոնց որ շշի քյաբաբը լինի։ Մենակ իշն է պակասում ժողովուրդ ջան, որ ինքը ածուխով չի արած կամ փայտով, բայց հələ նայեք իա տեսքը։ Ինքը նույն քյաբաբն է, ոնց որ շշի քյաբաբը լինի։ Ոչ մի բանով ժողովուրդ ջան, ինքը չի տարբերվում։ Տեսքը։ Հիմա ես ձեզի կպատրաստեմ մեր հայկական ձևի ամենաառաջինը ժողովուրդ ջան։ Այսպես քյաբաբը վեկալում ենք տնավարի, այսպես սոխը տնավարի ու հետո կանանչին։ Ու հետո կարակ ենք դաբավի տանում ժողովուրդ ջան։ Ну, այս ձևի։ Ժողովուրդ ջան, ես ձեզի լստեն նայեք ժողովուրդ ջան, յա տեսք։ Շատ համով է ժողովուրդ ջան։ Հիմա ես ձեզի ժողովուրդ ջան, ես հիմա ձեր համար կպատրաստեմ պերեցով։ Հաջորդը ունեմ էլի նույն ձևի ժողովուրդ ջան։ Լավաշ այսպես փռում ենք։ Մեր տնական ձևի քյաբաբները նայեք։ Ինքը ոչ մի բանով ժողովուրդ ջան չի տարբերում։ Քյաբաբ այսպես պերեցները մարինովնի էլի շատ համեղ է յանցով ստացվում։ Այսպես հաջորդը դաբավիտ ենք անում կանանչի, հետո սոխը, այս ձևի դաբավիտ ենք անում սոխ, ու էլի հաջորդ մեր քայլը տնավարի, այսպես ու մենք կտեղադրենք գրիլի մեջ, ժողովուրդ ջան։ Ու ձեր համար ես կպատրաստեմ մի հատ վարունգով։ Էլի մեր տնական քյաբաբները վեկալում ենք։ Վարունգը մի քիչ այսպես ժողովուրդ ջան, վարունգ, կանանչի, սոխ, արտադիր, սոխը քյաբաբի հետ շատ համեղ է, ու մեկ էլ սխտոր։
Սխտորը դաբավի տարեցինք, հաջորդը պամիդորն է, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, մեր արդեն քյաբաբը պատրաստ է։ Հիմա այս մեկ-մեկ տեղադրենք։ Մինչև երբելը մենք մեր այս քյաբաբը կփորձենք։ Նայեք։ Ոստե նայեք ժողովուրդ ջան, հələ տեսք հələ։ Հələ ինչ ձևի տեսք ունի։ Բա ոնց չուտ է ժողովուրդ ջան, լստե նայեք։ Ոնց որ ինքը շշի վրի քյաբաբ լինի։ Ժողովուրդ ջան, շատ համով է։ Ժողովուրդ ջան, հիմա հաջորդը ես ձեզ ցույց կտամ պամիդորով, վարունգով, էլ ինքը շատ համեղ դինի։ Լստե նայեք ժողովուրդ ջան, լստե նայեք տեսքը, ինչ ձևի տեսք ունի։ Ինքը տնական թանը։ Ժողովուրդ ջան, եկավ իմ ամենասիրած պահը, որը որ ես ես ամեն ինչը անում եմ, որ ես նստեմ իմ ընտանիքի հետ վայելեմ։ Ուրեմն ժողովուրդ ջան, ինչ ենք անում։ Եկալում ենք տնական թանը, ամենակարևորը։ Մեզ ձեր համար կփորձարկեմ մեր քյաբաբները։ Հատ էլ ցույց կտամ ժողովուրդ ջան, լստե նայեք, ինչ ձևի տեսք ունի։ Որ ասում եմ վայ չուտողին։ Հիմա ես ձեր համար կփորձարկեմ։ Ժողովուրդ ջան, խոսքեր չկա։ Այս քամից հետո էլ խոսքեր չկա։ Իրոքից ինքը ոնց որ նույն դամաշնի շշի վրի քյաբաբ լինի։ Բոլորիդ մոտնեք կստացվի, պատրաստեք։ Ժողովուրդ ջան, դե գնաց։